Տղեկ, տենում եք իշ պատիվ ա։ Ազգային հերոս ա մեր առաջարկ դնում։ Կներեք, գնդապետ Սոսն եք։ Հա, ոնց որ։ Մի հատ աթոռ քաշի նստի, մի ամաչի։ Էդներս էլ մի բաժակ բան կխմես։ Անուշ արեք, տղեկ։ Կալյա, էս արնամարում է։ Տարոն, էս ի՞նչ ես անում։ Փո, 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 փլը, գնդապետ, կներես։ Էդ խես ներողություն խնդրում որ։ Տարոն, սուս մնա, հերիք ա։ Ես քո սարքածն էլ արա։ Դու քո կարճ խելքով ոնց ես ուզում անես, որ ես ինձ վատ զգամ։ Տարոն ճիշտ է ասում։ Ախպեր, քո համար մեկ չի։ Չէ, մեկ չի։ Գնդապետ ջան, կներես։ Տղերք, իմ արածի մեջ ամոթ բան չկա։ Հայ տղերք եք։ Պատերազմի ժամանակ ձեր պես տղերքը իրենց կյանքն են տվել, որ այսօր մենք հայրենիք ունենանք, որ դուք կարողանաք կենաց ասեք։ Ես դու ես կազմակերպի արա։ Հալավ նես չի, մենք էլ բան չունենք արած, մենք էլ լիքը բան ունենք վիզ դրած։ Լսի արա, դու ու քո նմանները ինչ արել եք, ինտերնետների մեջ ցույց տալու համար եք արել։ Գնդապետ, մի գնա նստի հետներս։ Տղերք, անուշ արեք։ Մենակ մի բան եմ ուզում ասեմ։ Նայեք ում հետ եք նստում սեղան ու հաց կիսում։ Ալավ գնա, գնա։ Ով գիտի խորոված անել, մի երկու կտոր գցել էր բերանը։ Ախպեր, կարանք հումոր անենք, կարանք կայֆավատ լինենք, դաժե ինչ որտեղ չափ անցնենք, բայց կան հարցեր, որ вообще չարժի կպնել։ Էս մարդու մասին լեգենդներ են ֆռում։ Տես ինչ ձև ես քեզ պահում։ Հալա բայ ախպեր, թեթև տարեք, դոշնի ա։ Ես կյանքում չէի մտածի, որ դու սենց լավը վատից չես տարբերի։ Նենց դուք սաղը տոշտի եք անում, հա, ամեն ինչ։ Դելակ որ է, հա, գնացեք, ապե, գնացեք։ Կյանքում չեմ ուզի քո հետ շփվում, ապե։ Գնացինք, տղեկ։ Հաջողություն։